Բարև սիրելիներս, այսօր մենք գնացել ենք Mix Mart և Billa և ծախսել ենք ընդհանուր 100 եվրո։ Առել ենք տոստի հաց, կետչուպ Billa-ից, խոզապուխտ, բատատ, այս երկու բատատին վճարել եմ 5 եվրո, վանիլին, փխրեցուցիչ, սխտոր։ Ինչու եմ այսքան շատ սխտոր գնել, որովհետև որոշել եմ սխտորի թթու դնել։ Եթե չեք փորձել, խորհուրդ կտամ փորձեք, որովհետև շատ համով է սխտորի թթուն։ Ամուսնուս պապան շատ է սիրում սխտոր և շատ է օգտագործում և նաև այդ պատճառով։ Մոտ 1 կիլոգրամ էր սխտորի թթուն։ Տոստի պանիր։ Արդեն թրջել եմ սխտորները, հաջորդ շորցերից մեկում ցույց կտամ, թե ինչպես եմ պատրաստում սխտորի թթուն։ Mix Mart-ից առել ենք հայկական լավաշ, կանանչի, սամիթ 2 կապ, 1 կիլոգրամ խնկալի, փորձելու համար տեսնենք, թե լավն է, թե ոչ, երշիկ, պանիր, որը որ երեխաս էլ է շատ սիրում, վարունգ, գրեչկա ենք առել, գնել ենք շատ համեղ հայկական սմբուկի խավիար, ուտելուց չես մտածում, որ գնված է, ոնց որ տան պատրաստված լինի, մայոնեզ և նատախտարի լիմոնադ։ Գազերով աղցանի համար այս համեմունքն եմ առել, կորեական։ ԵՒ կեղևազերծած բազուկ։ Mix Mart-ում վճարել ենք 65 եվրո 98 ցենտ, իսկ Billa-ում վճարել ենք 43 եվրո 41 ցենտ։ Շնորհակալ եմ, որ դիտեցիք այս վիդեոն մինչև վերջ։ Ցտեսություն։